սիրտ, որի մասին պետք է հոգտանել վաղ տարիքից։ Ցավոք սրտային հիվանդությունները, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում երիտասարդացել են։ Այսօր սրտի պաթոլոգիաները ախտորոշվում են ոչ միայն մեծահասակների և տարեցների, այլ նաև ներարգանդային կյանքից մինչև դեռահասության տարիքի երեխաների մոտ, որոնց հետ աշխատում են մանկական սրտաբանները։ Երբ է անհրաժեշտ դիմել մանկական սրտաբանի, որոնք են մանկական սրտաբանության մեջ տարածված պաթոլոգիաները։ Ինչու է բնածին արատներով նորածինների թիվը աճում։ Այս և մանկական սրտաբանության նորարարությունների մասին զրուցել ենք տարածաշրջանում թիվ 1, ժամ առ ժամ զարգացող սրտի կենտրոնի, Նորք Մարզ բժշկական կենտրոնի մանկական սրտաբան Անի Մանուկյանի հետ, ով կլինիկայի լավագույն սրտաբանների հետ օգնել և շարունակում է օգնել հազարավոր երեխաների հաղթարել սրտի հետ կապված խնդիրները։ Մինչ սրտային պաթոլոգիաներին անդրադառնալը, մասնագետը նախ առանձնացրեց մանկական սրտաբանի առաքելության առանձնահատկությունները, դժվարությունները և համատեղ ջանքերով լավագույն արդյունքը գրանցելու բաղձալի էմոցիոնալ ապրումները։ Մանկական սրտաբանը դա հիանալի մասնագետ է, ով զբաղվում է երեխաների, ինչպես նաև ոչ երեխաների, սրտի բնածին արատով ցանկացած հիվանդություններով։ Երբ պետք է դիմել մանկական սրտաբանի։ Մանկական սրտաբանի պետք է դիմել ներարգանդային կյանքից նույնիսկ, երբ որ հղի մոտ ախտորոշված է որևէ սրտի բնածին արատ այդ ժամանակվանից, կյանքի առաջին ժամանակահատմանը, այսինքն ծննդից հետո և մանկաբույժը ինչ-ինչ խնդիրներ է տեսնում, հա, դիմելու տարբեր պատճառներ կան, առաջին հերթին հիմնական սրտի հիվանդությունները մանկական տարիքում, դա աղմուկների առաջացումն է, եւ մանկաբույժը գնում է երեխա, ծնողը տանում է երեխային եւ մանկաբույժը լսում է որևէ աղմուկ սրտում։ Հա, առաջին պատճառներից մեկն է։ Բժշկուհի, այ աղմուկների մասին խոսեցինք, կան աղմուկներ, ուզում եմ նաեւ մեր հետևորդների, ձեր պացիենտների համար, մայրիկների, ապագա մայրիկների, ինչպես նաեւ այս պահին մայրացած ծնողների համար խոսենք, մանրամասնենք, ինչ հասել է աղմուկ, քանի որ կան աղմուկներ, որոնք որևէ անհանգստության կարիք չպետք է ունենան, անհանգստանալու կարիք չի լինում այդ աղմուկների դեպքում, բայց կան աղմուկներ, որոնք արդեն իսկ պետք է ստուգվեն մասնագետի կողմից, համապատասխան մասնագետի ցուցումներով երեխայի բուժումը շարունակվի։ Աղմուկները դա սրտում ձայնային տատանումներ են, որոնց հիմնական առաջացման պատճառները կարող են լինել ինչպես սրտի կառուցվածքային որևէ հիվանդությունը, այնպես էլ օրգանիզմի ցանկացած ֆիզիոլոգիական փոփոխության հետևանքով, հա։ Առաջին բանը, երբ որ ծնողները միշտ անհանգստացած, խուճապի մատնված մեզ դիմում են, ինչ է պատահել, աղմուկ են լսել։ Դեռ մենք աղմուկները դասակարգում ենք երկու խմբի՝ ախտաբանական և ֆունկցիոնալ, ոչ ախտաբանական կամ առողջ սրտի աղմուկ կամ այլ կերպ ասած ֆունկցիոնալ աղմուկներ, հա։ Ֆունկցիոնալ աղմուկներն իրենցից որևէ հիվանդություն չեն ներկայացնում, դա օրգանիզմի ֆիզիոլոգիական փոփոխության հետևանքով է առաջանում։ Օրինակ, երբ որ ունենում ենք բարձր ջերմություն, հա, տենդային իրավիճակներում, արյան հոսքի մի փոքր արագացում է տեղ ունենում սրտում, դրանով կարող է առաջանալ աղմուկներ։ Կարող է լինել սակավանության ժամանակ, երեխան, երբ որ ունի ցածր արյան հեմոգլոբին, աղմուկ կարող է առաջանալ, որը որ անհանգստանալու կարիք ունի չի ներկայացնում։ Ինչպես է բժիշկը, մանկական սրտաբանը հասկանում, որ այս պահին աղմուկը երեխայի փոքրիկ սրտում արդեն իսկ անհանգստանալու տեղիք է տալիս։ Նախ առողջ սրտի աղմուկներն իրանք տարբերվում են իրենց լսելիությամբ, հա, այսինքն երբ որ մանկական սրտաբանը լսում է աղմուկը, արդեն ինքը գիտի, դա առողջ սրտի է, թե հիվանդ սրտի աղմուկ է, այսինքն տարբերակումը կա եւ կախված է երբ է լսել մանկաբույժը այդ աղմուկը։ Ամենակարևորը, լավ, երեխան հիվանդ է, հիվանդ չէ, որովհետեւ եթե հիվանդության հետևանքով լսում են աղմուկ, մեծամասամբ դեպքում դա առողջ սրտի աղմուկն է իրենից ներկայացնում, որը առավել ավելի լսելի է դառնում հենց հիվանդությունից հետո, ավելի ինտենսիվ է դառնում։ Իսկ արդեն կան ախտաբանական աղմուկներ, որոնք առաջանում են սրտի կառուցվածքային հիվանդությունների հետևանքով, դա հիմքում ընկած է նույն բնածին արատները, դա կարող է լինել ինչպես փականային կառուցվածքը տարբեր հիվանդությունների հետևանքով։ Եթե աղմուկը լսվում է կյանքի առաջիկա 1 տարվա ընթացքում, հա, նորածնային եւ կյանքի առաջին 1 տարվա ընթացքում, անհապաղ պետք է դիմել մանկական սրտաբանին, որովհետեւ աղմուկի դեռ լսելը ինքը չի իրենից ներկայացնում որևէ հիվանդության լրջություն կամ անլրջություն, այո։
որովհետև նույն աղմուկները կարող են լավ ինտենսիվ լինել, բարձր ինտենսիվության աղմուկները կարող են լուրջ հիվանդության մասին խոսել կամ ցածր ինտենսիվության աղմուկը էլի բաց թողում ենք ունենանք։ Լավ, դա համա երբ մանկաբույժ այդ կրծքի հասակի տարիքի երեխաների մոտ աղմուկ է լսում, անհապաղ ուղեկցվում է մանկական սրտաբանի կոնսուլտացիայի դերակատարել։ Բժշկուհի իսկ աղմուկներ ունեն ժառանգական նախատրամադրվածություն։ Ոչ, աղմուկները ժառանգական նախատրամադրվածություն չունեն, կան այլ հիվանդություններ, որոնք հենց կարող են նպաստել որևէ հիվանդությունների առաջացմանը, օրինակ կան հիվանդություններ ժառանգական, որ դա սրտամկանի հիվանդություններն են, այսպես կոչված կարդիոմիոպաթիաները, լայնացումներ, դիլատացիոն կարդիոմիոպաթիա, հիպերտրոֆի, որոնք ունեն ժառանգականություն, հա՞, դե համար երբ որ ծնողներից որևէ մեկը ունենում է ինչ-որ մի խնդիր, նման ախտորոշում կամ կա, անպայման երեխաները պետք է հետազոտվեն եւ սերունդները, որովհետեւ կան հիվանդություններ, որոնք ունեն շատ արտահայտված ժառանգականություն։ Շատ լավ, բժշկուհի, խոսենք նաև մանկական սրտաբանության մեջ առավել տարածված հիվանդություններից, հա, մանուկների շրջանում սրտանոթային հիվանդությունները, որոնք են առավել հաճախ հանդիպում եւ ինչով է պայմանավորում։ Մանկական սրտաբանության մեջ առավել հաճախ հանդիպող խնդիրները դա սրտի բնածին անատներն են։ Սրտի բնածին արատները զարգացման բնածին արատների ամենահաճախ հանդիպող տեսակն են, մոտ առողջ պոպուլյացիայի 1%-ը դա բաժին է ընկնում բնածին արատներին։ Ամենահաճախ հանդիպող երևույթները դա բնածին արատների մեջ դա միջփորոքային միջնապատի դեֆեկտը, միջնախասրտային միջնապատի դեֆեկտը, երբեք կաորտալփականը, ամենահաճախ այդ արատներն են, պարզ արատներն են հանդիպում։ Տենդենցներ կան նաև երեխաների շրջանում նաև սրտի բորբոքային հիվանդությունները, ցավոք սրտի բորբոքային հիվանդությունների առաջացումը եւ ինչ-ինչ իրավիճակներում երեխաները կարող են սովորական վիրուսային ինչ-որ մի հիվանդություն տանել եւ դա հետեւանքով մենք ունենանք սրտի բորբոքվածություն։ Որոնք են այդ ախտանշանները, բժշկուհի, որոնք որ կարող են ահազանգ լինել ծնողի համար, որ այ երեխան ունի սրտի բորբոքվածություն։ Առանձին ախտանշաններ չկան, դա հիմնական մանկաբուժական հիվանդություն, այսինքն երբ երեխան ջերմության բարձրացում է ունենում, ախորժակի կախված տարիքից էլ, հա, ախորժակի թուլությունն է եւ այլն, եւ մանկաբուժները փորձում են մանկաբուժական կամ որևէ կառույց փորձում է պատճառները փնտրել եւ այլն տեսնում են, չէ, նաեւ ահազանգում է միգուցե եւ կարող է եւ սրտի մասին է այս ամեն ինչը։ Դա քաշի վատ ավելացում է առաջին հերթին, երբ որ երեխան սկսում է հիվանդանալուց հետո վատ քաշի ավելացում է ունենում, հա, փսխումները անընդհատ վիրուսից հետո շարունակական փսխումների առաջացումը, շնչարկելությունը, հաճախացած սրտի զարկերը, այս ամենը կարող են վկայել, որ մենք վիրուսային հիվանդությունից հետո կարող ենք ունենալ որևէ խնդրի առաջացում դեպի Իսկ դա երկարատև բուժում է պահանջում։ Կախված է ախտահարվածության աստիճանից, հա, սրտամկանի ինչքան բաժին է ախտահարվել, կարող է լինել, այո, ցավոք սրտի դեպքեր, երբ որ ինքը չվերականգնվի եւ մենք ունենանք անդառնալի հետևանքներ կարող ենք ունենալ, այո։ Այդ իսկ պատճառով մեր ծնողներին հորդորենք, որ նման դեպքերում շատ արագ դիմեն մասնագետին։ Ինքնաբուժությամբ առաջին հերթին չզբաղվել, դիմեն ինչ մասնագետի։ Ինչու՞ մեր հայկական մենթալիտետը շատ տարածված է։ Այո։ Եվ անպայման պետք է դիմել նաև սրտաբանի, երբ որ հիվանդը կամ երեխան ունի որևէ ստացել է ինչ-որ մի չհավատակ հիվանդություն ունի, հա՞, չհավատակ հիվանդությունների հետևանքով ստացել են բուժումներ, այդ բոլոր բուժումները կարող են ազդել նաև սրտամկանի վրա, եւ բացի թողի դեպքեր շատ շատ են լինում, երբ որ երեխան դիմում է մեզ արդեն իսկ վատ սրտամկանով, արդեն իսկ դժուժած սրտամկանով, դրա համար նման դեպքերում եւս պետք է դիմել սրտաբանին։ Բժշկուհի, եւ նաեւ խոսենք Նորք Մարշ բժշկական կենտրոնի մակակա սրտաբանության բաժանմունքի մասին եւ ինչու հենց դիմել Նորք Մարշ բժշկական կենտրոն լավագույն արդյունքը գրանցելու համար։ Նորք Մարշ բժշկական կենտրոնը մեր բոլորիս տունն է, այսպես ասեմ, մի վայր, որտեղ սովորում ես առաջին հերթին մտածել, սիրել, հարգել դիմացինիդ, հարգել հիվանդին, որովհետև ամեն մի հիվանդ դա մեր
երեխան է, ամեն մի երեխա մեր երեխան է, պետք է վերաբերվենք երեխաներին այնպես, ինչպես կցանկանանք մեզ վերաբերվեն, մեր երեխաներին կվերաբերվեն։ Ինչու նոր կմարար, որովհետև այն ամենանվիրական բանը, որը որ դրվել է նոր կմարարում, իշնորիվ մեծագույն բարերարների, մեծագույն վիրաբուժի և սրտաբանի, պարկ աստո հիմա դա իրականացվում է երկու հրայտ, Հրայտ Հովակիմյան և Հրայտ Կարապետյան մարդիկ կան մեր կողքին կանգնած, որոնք որ անընդհատ քաջալերում են մեզ և կրթում են բազմաթիվ սերունդներ, և պարգևում են ծնողներին ժպիտ, իրենց առողջ երեխային, ամենակարևոր բանն է դա։ Նոր կմարար բժշկական կենտրոնի մանկական կլինիկան Հայաստանում միակ կլինիկան է, որը որ զբաղվում է սրտի բնածին արատով անկախ տարիքից, պտուղ կարգավիճակից, ծնվելուց, հետ ծննդաբերական շրջ, այսինքն ծնվելուց կյանքի առաջին տարին և ծմամիջև մարդու ամբողջ կյանքը։ Մանկական սրտաբանը զբաղվում է այդ խնդիրներով, այն նույնիսկ հղիության ժամանակ, բնածին արատներ կան, արատներ, որոնք որ հղիության ժամանակ հայտնվում, էլի զբաղվում է մեծահոր, թե մեծահասակ սրտաբանն, այլ մանկական սրտաբանը։ Բժշկուհի, և ամփոփելով մեր զրույցը, կուզենամ ձեր թույլ տվությամբ վերհիշեք մի դեպք, երբ ծանր պաթոլոգիայով երեխա է ընդունվել նոր կմարար բժշկական կենտրոն, և ի շնորհիվ նոր կմարար բժշկական կենտրոնի սրտաբանների, ինչպես ընդհանուր, քանի որ նոր կմարարում թիմային աշխատանք է առաջին հերթին, երբ ունեցել եք ծանր պաթոլոգիայով հիվանդ երեխան, դուրս է գրվել լավագույն արդյունքներով։ Բոլոր փոքրիկներն էլ, երբ որ ծնվում են, կյանքի ու մահվան պայքար են տալիս, և նրանք փոքր հերոսներ են, բարիպուն իմաստով, որովհետև ծննդաբերությունից հետո, երբ որ երեխա ունի ծանր բնածին արատ, տեղափոխվում է մի վայր իր մայրիկից հեռու, լիքը հոգատարությամբ, չնայած այդ ամեն ինչից, և այդ հերոսները մեզ առաջին հերթին իրենք է մեզ ուժ տալիս, որ մենք կարողանանք մեր գործը իրականացնել, հա։ Ցավոք սրտի շատացել են ծանր բնածին արատները, և այդ փոքրիկ մարմինները իրենց գեղեցիկ աչուկներով այնպիսի մի զորություն են տալիս և սրտաբանին, և վիրաբուժին առավել ևս։ Աստծո կամոք այդ ամեն ինչը բարեհաջող ելք ենք մենք ունենում, շատ-շատ են դեպքերը, շատ-շատ, հիմա չեմ կարողանում մտաբերել, առանձնացնել որև է մի փոքրիկ հերոսի, բայց նրանք շատ-շատ են։ Բժշկուհի, և վերջում կուզենայի ձեր խորհուրդը մեր ապագա մայրիկներին, նորածնային տարիք ունեցող երեխաների մայրիկներին, ձեր խորհուրդը ինչպես կարողանալ այնպես ապահովել երեխաների կենսակերպը, որպիսի հնարավորինս քիչ բախվենք նմանատիպ խնդիրների հետ։ Երեխաների պտուղ կարգավիճակում, երբ որ ախտոտոշվում է որևէ բնածին արատ, առաջին հերթին մանկաբարձ գինեկոլոգների կողմից, առաջին հերթին ամենակարևորը դիմել մանկական սրտաբանի, հասկանալ, որպեսի այդ արատը իրենից ինչ է ներկայացնում, հետագա անելիքները ինչ պետք է անել, որպեսի կանխարգել կրկնակի նման խնդիրների առաջացումը, դրա համար այն կանայք, ովքեր որ ունեցել են սրտի բնածին արատով երեխա, կամ իրենք ունեն, կամ հայրիկն ունի, այսինքն ժառանգականության մեջ կա, հղիության 18-22 շաբաթականում առաջին բանը պետք է անել պտղի սրտի էխոսրտագրություն, որպիսի կանխարգելել ծանր արատները, որտև կան արատներ, երբ որ բժշկությունն իզորու չի լինում օգնել երեխային, և կա հնարավոր է դա ընդհատել, այսինքն առաջին հերթին ճիշտ ժամանակին հետազոտվելն է, կանխարգելելու որպես այդպիսին առաջացման մեխանիզմը, ինչպես զարգացման արատների, այնպես էլ բնածին արատների, իրենք
կարող է անհայտ լինել, հա, եթե չկան որոշակի վիրուսներ թղիության բաժանկետներում տարած, դեղորայքների կիրառումը կամ ժառանգականությունը ծանր, հա, անոմալիաներ կարող է եւ առանց պատճառ լինել։ Համար ժամանակին հետազոտվել հսկողության տակ գտնվելը ամենակարևորն է։ Վաղ հասակի երեխաների մոտ, երբ որ ինչ-որ մի խնդրի առաջացում են տեսնում, այսինքն ներկայումս մեր ամբողջ սիրտանոթային հիվանդությունները ցավոք սրտի ավելի երիտասարդացել են, հա, դե համար դա պայմանավորված է շատ-շատ պատճառներով, ճիշտ առողջ ապրելակերպին հետևելն է, հա, դեռահասության երեխաների շրջանում շատ-շատ ենք հիմա տեսնում գիտությունը, շատ առաջ մենք դա չունենք։ Հիմա յուրաքանչյուր 5-ից 6-րդ երեխան տարապում է ճարպակալում, ավելորդ քաշը։ Հետագայում խնդիրների լուրջ ավելացում են։ Դրան գումարենք, եթե մենք մեր ժառանգականությունը, հա, ռիսկայինությունը բավականին բարձրանում է։ Համար առողջ ապրելակերպ, լավ ֆիզիկական ակտիվություն, կենսակերպը փոխել, ունենք մեկ կյանք, ապրում ենք մեկ կյանք, պետք է ամեն գնով այդ կյանքը հայփայենք։ Շնորհակալ եմ ժամանակակից եւ մասնագիտական զրույցի համար։ Շնորհակալություն։